Մինչ Փաշինյանն արձակուրդում է, Էրդողանն Անկարայից նախապայմաններ է հնչեցնում։ Չնայած նրան, որ հայկական կողմը բազմիցս ընդգծել է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման են գնում առանց նախապայմանների։ Էրդողանը թուրք լրագրողներին ասել է, թե Թուրքիան Հայաստանի հետ սահմանները կբացի միայն մեկ պայմանով՝ Ադրբեջանի խնդիրները լուծելուց հետո։ Էրդողանը միաժամանակ այլ ուշագրավ ուղերձներ է հղել։ Մեր կարմիր գիստն ի սկզբանե Ադրբեջանն էր։ Ադրբեջանի հարցի լուծումից հետո մենք ասացինք կբացենք մեր դռները։ Գոհ եմ նաև, որ Փաշինյանը տարածաշրջանային խաղաղության և համագործակցության վերաբերյալ մեր տեսակետին նման տեսակետներ է կիսում։ Հիմա արդեն ակնկալում ենք կոնկրետ քայլեր հռետորաբանությունից դուրս։ Կարգավորման գործընթացում մենք լուրջ ու վճռական ենք տրամադրված։ Մենք ձգտում ենք ամբողջական կարգավորման։ Չնայած Էրդողանը չի հստակեցնում, թե Փաշինյանը հատկապես իր որ միտքն է կիսում, բայց թուրք-ադրբեջանական պահանջները հայտնի են։ Պաշտոնական Երևանը որևէ կերպ չի արձագանքել Թուրքիայի նախագահի հայտարարությանը։ Արդյոք հայկական կողմը համաձայն է Զանգեզուրի միջանցքի կամ Արցախի կարգավիճակի հարցից հրաժարվելու թուրք-ադրբեջանական թեզերն ընդունել։ Հետաքրքրվում ենք ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահից։ Փաշինյանի թիմակից Էդուարդ Արտաղաջանյանը վստահեցնում է, Հայաստանը հրաժարվում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարց քննարկել։ Որևէ հիմք չի կարող առկա լինել մտածելու, ենթադրելու, պնդելու, թե հայկական կողմը երբևէ որևէ պարագայում կարող է նույնիսկ քննարկման առարկա դիտարկել որպես Զանգեզուրի միջանցքը։ Էդուարդ Աղաջանյանը, որն առաջարկում է անտեսել Էրդողանի հայտարարությունները, այդպես էլ չի պարզաբանում, թե այդ դեպքում Հայաստանի վարչապետը Թուրքիայի նախագահի որ մոտեցումների հետ է համաձայն։ Մեկնաբանել չեմ կարող և չեմ էլ ուզում, և կարծում եմ, որ այդ հարցադրումները պետք է ուղարկվեն իրենց գերասենյակ և փորձեք հասկանալ, թե ինչի մասն է խոսքը։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը նկատում է, Էրդողանի նախապայմանների մասին հայտարարությունը հաջորդում է Փաշինյանի այն արձանագրումներին, որ Թուրքիայից հարաբերությունների կարգավորման դրական ազդակներ կան։ Փաշինյանը պարբերաբար խոսում է դրական ուղերձների մասին Թուրքիայի կողմից, և դրան ի պատասխան Թուրքիայի նախագահը նորից է նախապայմաններ դնում, իսկ դրան Փաշինյանը չի հակադարձում։ Հետևյալ հերթական անգամ փաստում եմ մի բան, Հայաստանը զիջողի կարգավիճակով շարունակում է պայմանական ասեմ բանակցություններ, որը ինքը լիարժեք բանակցություն չի։ Գեղամ Մանուկյանի կարծիքով Նիկոլ Փաշինյանը Էրդողանի հետ հեռախոսազրույցում բանավոր խոստումներ է տվել, ինչի մասին էլ հայտարարում է Թուրքիայի նախագահը։ Նրա դիտարկմամբ Անկարայից հնչող պնդումներին Երևանից համարժեք չեն արձագանքում, ինչն անընդունելի է։ Երբ որ հայտարարություն է անում Թուրքիայի նախագահը, որը հեռախոսազրույց ունեցել Փաշինյանի հետ օրերս, և երկուսն էլ գովեստի խոսքերով են խոսել այդ հեռախոսազրույցի մասին, ու դրան արձագանքում է ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը, դա արդեն շատ վատ բանի մասին է խոսում։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը Թուրքիայի նախագահի խոսքը դիտարկում է նախապայմանային դրամաբանության մեջ, և դա հաջորդում է Թեհրանում կայացած Էրդողան-Պուտին-Ռայսի հանդիպմանը։ Թուրքիայի այդ հայտարարությունները ընդհանրապես ուղղված են այդ խոշոր դերակատարներին, ես համոզված եմ, այսինքն Էրդողանը այս բառերով խոսում է կամ Միացյալ Նահանգների հետ, կամ խոսում է ռուսների հետ, կամ Իրանի հետ։ Ըստ թուրքագետ Ռուբեն Մելքոնյանի, Թուրքիան այժմ ցույց է տալիս իր իրական պահանջները, որոնք բանակցությունների ընթացքում փոխանցել էր կեղծ դրական ազդակներով։ Թուրքագետն ասում է, հարևան պետությունը Հայաստանից պահանջում է Արցախի ճանաչում Ադրբեջանի կազմում, Զանգեզուրի միջանցքի բացում և Թուրքիայի տարածքային ամբողջականության ճանաչում։ Եթե հեռախոսազրույցում Փաշինյանը կիսել է Թուրքիայի նախագահի ուրեմն մտքերը, ապա թուրքագետի տեսանկյունից կարող եմ ասել, որ Թուրքիայի նախագահի մտքերը, գաղափարները Հայաստանի հետ կապված սրանք են, թե ինչ է կիսել Փաշինյանը Էրդողանի հետ, դա ենթադրում եմ ինքը պետք է պարզաբանի, բայց Էրդողանի ամբողջ քաղաքական կարիերայի ընթացքում Հայաստանի հանդեպ նրա դիրքորոշումը, հայտարարությունները, նպատակները և այլն ակնհայտ են եղել, 20 տարվա ընթացքում ոչինչ չի փոխվել։
Ankara-ից հնչող այսպես ասած դժգոհությունների ֆոնին հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գծով Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլեչն այցելել էր հայ-թուրքական սահման։ Երևանում այս այցը կարևոր են համարում ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանի խոսքով, սա ցույց է տալիս, որ պայմանավորվածությունն արդեն գործնական փուլ են անցնում։ Քլեչի այցը հայ-թուրքական սահման, հայ-թուրքական սահմանի թուրքական կողմում ականաձեռնման աշխատանքները, Փաշինյանի այցը, ելի հայ-թուրքական սահման ասֆալտապատման հետ կապված քայլեր եւ այլն, այս ամբողջը նույն օպերայի մասն է կազմում։ Ուղղակի Հայաստանը ոչ իր դիվանագիտական ռեսուրսներով, ոչ իր ընդհանրապես պետական ռեսուրսներով, ոչ էլ այս իշխանությունների մասնագիտական ռեսուրսներով այս ամբողջ վտանգավոր պրոցեսների եւ նույն դիվանագիտական պրոցեսների առաջ բերած մարտահրավերներին ցավոք սրտի ադեկվատ չի կարող արձագանքել։ Տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումների ֆոնին Միացյալ Նահանգների պետքարտուղարը հեռախոսազրույցներ է ունեցել Հայաստանի վարչապետի ու Ադրբեջանի նախագահի հետ, նշելով, թե տարածաշրջանում խաղաղության հասնելու պատմական հնարավորություն կա։ Նիկոլ Փաշինյանի հետ զրույցում Բլինքենը դրական է համարել Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների կարգավորման ուղղությամբ ձեռքբերված կոնկրետ համաձայնություններ, իսկ Ադրբեջանի նախագահին կոչ է արել ազատ արձակել բոլոր մնացյալ հայ ձերբակալվածներին։